Ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ, Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք քաղաքաշինության կոմիտեի բնակարանային ֆոնդի կառավարման և կոմունալ ենթակառուցվածքների վարչության պետ Տանյա Արզումանյանին, բարև ձեզ Տիկին Արզումանյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Այսօր Սպիտակի երկրաշարժի 32-րդ տարելիցն է և պիտի խնդրենք Տիկին Արզումանյանին ներկայացնել պետական ծրագրի մանրամասները։ Տիկին Արզումանյան, նախորդ տարի այս օրերին նորից հանդիպել ենք և նշվեց, որ Աղետի գոտու բնակարանային ապահովման պետական ծրագիրը արդեն 2020 թվականին ամբողջությամբ ավարտին կհասցվի։ Ինչ ունենք այս փուլում, խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես կուզեմ նշել, որ բացի նրանից, որ այս տարի լավ մեր Սպիտակի երկրաշարժի 30-րդ տարին, որը նշվում է նաև երկրաշարժի զոհերի հիշատակի և աղետներին դիմակայունության օր որպես, և ես շատ կարևորում եմ, որ մեր ամենօրյա և հաջորդող աշխատանքները ուղված լինեն աղետների նախ կանխարգելմանը և այնուհետև, եթե հնարավոր չէ կանխարգելել, գոնե դիմակայմանը, որպեսզի մենք խուսափենք այնպիսի զոհերից, ինչպես մենք ունեցանք, և ավերածություններից, նյութական կորուստներից, որոնք մենք ունեցանք Սպիտակի երկրաշարժի ժամանակ։ Ինչպես արդեն նշեցիք, մենք աղետի գոտու պետական աջակցությամբ իրականացվող բնակապահովման ծրագիրը, որը դեռևս մեկնարկել էր 2008 թվականին և ավարտին չէր հասցվել, պլանավորված էր, որ 2020 թվականին արդեն պետք է հասցվի իր ավարտական փուլին։ Ուրեմն մի նախքան վերջնական փուլին անդրադառնալը մի փոքր թվային ցուցանիշներ ներկայացնեմ ընդհանուր ծրագրի իրականացման ընթացքից։ Մենք գիտենք, որ այս ծրագիրը վերաբերում էր դեռևս 2008 թվականին համայնքների ղեկավարների կողմից հաշվառված հերթացակներում ընդգրկված անձանց և այդ անձանց փաթեթների ուսումնասիրության արդյունքում շահառու ճանաչվածներին։ Փաթեթների ուսումնասիրության արդյունքում մեզ մոտ շահառու են ճանաչվել 5406 ընտանիք, իհարկե այդ թիվը կարող է որոշակի աճման միտումով փոփոխվել բնակապահովման իրավունքը վերականգնելու համար դատարան դիմաց ընտանիքների հաշվին։ Այդ շահառուները մեր մոտ Լոռու, Շիրակի և Արագածոտնի մարզի բնակավայրերից են։ Մենք գիտենք, որ նախորդ տարիներին 2018 թվականների ընթացքում լուծվել է այս 5406 ընտանիքից 4838 ընտանիքի խնդիրը երկու ուղղությամբ՝ բնակարանային շինարարություն և ֆինանսական աջակցության տրամադրում բնակարանային պայմանների բարելավման համար։ Ընդ որում պետք է նշեմ, որ այդ փուլում քաղաքային բնակավայրերում ծրագրի շահառու ճանաչված ընտանիքների նկատմամբ ձևավորված պարտավորությունները ավարտվել են, բացառությամբ շեշտեցի դատական կարգով վերականգնած ընտանիքների, և վերջին փուլի համար, վերջին 3 տարիների մեզ մնացել էր հիմնականում աղետի գոտու գյուղական բնակավայրերի ընտանիքների խնդիրները։ Եթե թվային առումով ներկայացնենք, մենք հիշում ենք 2008 թվականին բյուջեով այդ ուղղությամբ հատկացվել էր 460 միլիոն դրամ, որի շնորհիվ մենք կարողացանք լուծել 51 ընտանիքի բնակարանային խնդիր, դրանք Լոռու մարզի գյուղական բնակավայրերում այն ընտանիքներն էին, ովքեր ունեին բարձր պատրաստվածության անավարտներ, կիսակառույց բնակելի տներ, ընդրում այդ տները ավարտվել և կիսատ էին մնացել հենց ծրագրի ընթացքում։ 2019 թվականին բյուջեով հատկացվեց 560 միլիոն դրամ, որի շրջանակներում մեկնարկեց 61 ընտանիքի բնակարանային խնդրի լուծում, և ևս 30 ծրագրի շրջանակներում նախորդ տարիներին կառուցված կային 31 տներ, որոնք որոշակի շինարական աշխատանքներ միջև վերջ հասցված չէին, այդ աշխատանքներն ավարտին հասցվեցին, և ընդհանուր առմամբ լուծվեց 61 և ընտանիքի բնակարանային խնդիր և գումարած այդ 31 ընտանիքների բնակարանային խնդիրը։ Արդյունքում դեռևս ծրագրի շահառու ճանաչված, բայց բնակարանային խնդիրները չլուծված ընտանիքների նկատմամբ մոտեցումները ձևավորելու համար 2019-ի աշնանը որոշում կայացվեց, որ նրանց խնդիրների լուծումը ըստ ուղղությունների պետք է որոշվի հենց այդ ընտանիքների շրջանում կատարված գրավոր հարցման արդյունքում։ Կատարված հարցման արդյունքում այն ընտանիքները, ովքեր ընտրեցին ֆինանսական աջակցության տրամադրումը որպես բնակարանային խնդրի լուծում, այսինքն բնակարանի գնման վկայագրերի տարբերակը, այս ընտանիքների խնդրի համար 2019-ի տարեվերջին պահուստային ֆոնդից հատկացվեց 1.29 միլիարդ դրամ, և դրա հաշվին մեկնարկեց
227 ընտանիքների բնակարանային խնդրի լուծում։ Այսինքն ընդհանուր առմամբ եթե մենք ամփոփենք 19-ին հատկացված միջոցները, իհարկե 19-ի հատկացված միջոցների իրականացումը հիմնական 20 թվականին է եղել։ Մենք ունենք 19 թվականին բյուջեով հատկացված միջոցների աշխին 288 ընտանիքի բնակարանային խնդրի լուծում, շուրջ 1.85 միլիարդ դրամ միջոցների հաշվին։ Այսինքն 260 միլիոնը եւ 1.25, այո, ստեյության դա մոտ 4 անգամ ավել էր 2008-ի հատկացումներից, ֆինանսական 2019-ի հատկացումները։ Եվ արդեն 2000 թվականին մեկնարկեց ավարտական փուլը, 2020 թվականին մեկնարկեց ավարտական փուլը, սրանք հիմնական այն ընտանիքներն են, որոնք գրավոր հարցման արդյունքում ընտրել էին բնակարանային շինարարության տարբերակը։ Այդ ուղղությամբ, այդ նպատակով բյուջեով նախատեսված է եւ հատկացված են մարզերին 3 միլիարդ դրամ, ինչպես ճշտեցի, Շիրակի, Լոռու եւ Արագածոտների մարզերին, եւ այդ հատկացված միջոցների հաշվին մեկնարկել են այդ ընտանիքների համար բնակելի տների կառուցման աշխատանքները։ Այսինքն, եթե ընդհանրական արդեն նայենք, վերջին 3 տարիների ընթացքում մոտ 5.3 միլիարդ դրամ է հատկացվել, եւ եթե հաջողական նայենք 2008-ի համեմատ հատկացումների, 2019-ին այդ հատկացումները շուրջ 4 անգամ եւ 2020-ին շուրջ 6.5 անգամ աճել են հատկացումները։ Կարևոր մի բաղադրիչ եմ ուզում նշել, որը շատ կարևոր է հատկապես այս տարվա համար, երբ որ մենք ունեինք կորոնավիրուսի համավարակով պայմանավորված իրավիճակ, երբ որ քաղաքացիները արտագնա աշխատանքի չէին կարող մեկնել, այս շինարարության ծրագիրը, այսինքն այս աշխատանքները, որոնք իրականացվում են Ֆուլերտնական շինական կազմակերպության աջակցությամբ, այս աշխատանքները հնարավորություն տվեցին ներգրավել տվյալ համայնքների բնակիչներին, մարդկանց, ում տները կառուցում են հենց իրենց իսկ տան աշխատանքներին, որտեղ բացի այն արդյունքը, որ կառուցում են տներ, մյուս արդյունքն այն է, որ մարդիկ զրկված լինելով արտագնա աշխատանքի իրենց հնարավորությունից հնարավորություն ունեցան ներգրավել եւ վճարովի, այսինքն աշխատատեղ ունենալ, եւ բացի դա էլ, երբ որ մենք բարբերաբար այցեր ենք կատարում մարզեր, ակնհայտ է ամենահիմնական արդյունքը այս ծրագրի, երբ որ մարդիկ սոցիալապես անհամեմատ ավելի անկախ են իրենց զգում եւ ավելի ներգրաված են զգում իրենց խնդրի լուծմանը, եւ սա ընդհանուր առմամբ երկրաշարժից հետո կոնկրետ մեր աչքի համար, ես անձնավորեմ նաեւ իմ աչքի համար, ամենալավ ձեռքբերումներից մեկն է, երբ որ մարդը սպասելիքներ ունեցող մարդուց կերպարանափոխվել է արդեն իր խնդիրները լուծող մարդու, լրիվ ուրիշ ոգևորություն էր այս ծրագրի շրջանակներ մեջ շինարարության և լրիվ ուրիշ մոտեցումներ, այսինքն աշխատատեղերի ստեղծման և այլնի առումով սա շատ նաև լրացիչ արդյունքներ կարողացավ ապահովել։ Ներողություն, մի ճշտում, ներգրաված են եղել շինարարության ծրագրերում այն մարդիկ, ում տները կառուցվում են, թե նաև այն մարդիկ, ովքեր այստեղ են արտագնա աշխատանքի։ Տեսեք, այն ընտանիքները, որոնք ունեն աշխատունակ, այսինքն տվյալ խնդրի համար աշխատունակ ընտանիքի անդամներ, միանշանակ ներգրավել են, եւ եթե բավարար չեն եղել ուժերը եւ հիմնականում այդպես էլ եղել է, ապա համայնքից, համայնքի բնակիչներից, առաջնահերթ տվյալ համայնքից ընդ որում, ձևավորվել են այդ շինարարական խմբերը եւ իրականացրել են իրենց համայնքի շինարարական աշխատանքները։ Մասնագետներ, որոնք հենց շինարարական աշխատանքներով պարբերաբար ամեն տարի մեկնել են արտերկիր շինարարությունը իրականացնելու համար, ներգրավել են այս ծրագրերում։ Նշեցիք, որ 2020 թվականին 3 միլիարդ դրամ է նախատեսված, ընդհանուր քանի ընտանիք է մնացել, որ այս 3 միլիարդով արդեն հարցը կլուծվի, եւ քանի որ տարվա համար է գումարը, ենթադրում եմ, որ տարվա սկզբից արդեն հատկացումներ եղել են եւ աշխատանքներ տարվել են, կան արդեն արդյունքներ, որ հենց այս տարվա համար քանիսի հարցն է լուծվել։ Ուրեմն այդ 3 միլիարդ դրամը հատկացվել է 200 վերջին փուլի 229 ընտանիքի համար, մենք նշեցինք, որ այդ թիվը, եթե հետագայում փոփոխվի դատական կարգով վերականգնածների հաշվին, բայց ֆիքսված 229 ընտանիքի համար է, աշխատանքները մեկնարկել են տարեսկզբից, ընդ որում մենք գիտենք սկզբում փաստաթղթավորման աշխատանքներն են, այսինքն ընտանիքների հետ պայմանագրերի կնքման եւ այլն, եւ բուն շինարարական, մենք արդեն համայնքներում ունենք տարբեր աստիճանի ավարտվածության շենքեր, այսինքն կախված պայմանագրի կնքումը որ պահին է եղել, մենք ունենք եւ ավարտված շենքեր, եւ բարձր պատրաստականության շենքեր, եւ ունենք, որ ավելի դեռևս նվազ պատրաստականության աշխատանքները ընթանում են, եւ ըստ պատրաստականության արդեն կհանձնվեն շահառուներին։
Եվ այս 229 ընտանիքի բնակարանային հարցերն է լուծելուց հետո կարող ենք ասել, որ 2008 թվական մեկնարկած հերթացուցակում հայտնված ընտանիքների բնակարանային պետական ծրագիրը ավարտվում է։ Այո, մենք այսինքն ըստ էության այսօր էլ կարող ենք ֆիքսել, որ 2008-ին հաշվառված ընտանիքներից այն ընտանիքները, ովքեր շահառու են ճանաչվել, այս փուլի մեկնարկով մենք կարող ենք համարել, որ ֆինանսական հատկացումների եւ այլնի առումով մենք այսինքն ավարտական փուլում ենք գտնում ամբողջությամբ։ Ես ճիշտ շեշտեցիք, որ ծրագրի, այսինքն սա շատ կարևոր է այս շեշտադրումը, որ բացառապես այս ծրագրի շրջանակների մասին է խոսքը, որովհետև ամեն անգամ նմանատիպ հարցազրույցներից հետո քաղաքացիները, ովքեր ունեն բնակարանային խնդիր, թյուր ընկալում է որոշակի առաջանում, ովքեր բնակարանային կարիք ունեն եւ այլն։ Այսինքն ֆիքսում ենք, որ սա, այո, 2008-ին մեկնարկած ծրագրի ավարտն է, ի վերջո ավարտական փուլն է, որի ավարտման մենք կհամարենք, որ արդեն ծրագիրը լիովին ավարտվել է։ Եվ մի փաստել ընդգծենք, թե պատերազմական իրավիճակով, թե կորոնավիրուսով պայմանավորված այս պետական ծրագրի ֆինանսավորման հետ կապված փոփոխություն չի եղել։ Չի եղել, ավելին, որևէ, այսինքն նվազեցումներ չեն եղել, ավելին մենք կառավարության որոշմամբ ունենք ֆիքսած, որ գիտենք մենք, որ նմանատիպ շրջաններում նաև որոշակի ֆինանսական բեռի կարող է փոփոխություն առաջանալ շուկայական գների հետ կապված, շինարարության ապրանքների եւ այլնի առումով։ Մենք ունենք նույնիսկ ամրագրված, որ եթե լինի այդ ընտանիքների խնդրի լուծման համար լրացուցիչ ֆինանսավորման կարիք, պետք է ներկայացվի առաջարկություն եւ լրացուցիչ հատկացում կատարվի, այսինքն միանշանակ որևէ վերաբախշում չի եղել, որևէ նվազեցում չի եղել ծրագրի իմաստով եւ այդ առումով իրոք կարևոր է, որ այս փուլերում մենք կարողացանք դա պահպանել այդ հատկացումները։ Նախորդ ժամանակաշրջանում նշվում էր, որ Շիրակի լոռու Արագածոտնի մարզերում հաշվառվել էր այս ծրագրից դուրս 7000-ից ավելի ոչ հիմնական շինություն, հա, երևի տնակներ կամ արդեն այլ ձևով կառուցված տնակների մասին է խոսքը։ Եթե կարելի հիշեցնենք, թե այդ տնակները իհարկե ոչ բոլորն են աղետի հետևանքով տուժած ընտանիքներ եւ դրանց հետ կապված ինչ-որ քննարկումներ կան։ Ուրեմն ճիշտ է, հաշվառնելով այս ծրագրի ավարտական փուլում գտնվելու հանգամանքը, մեկնարկել էր, նախ միջև անդրադառնալ այդ խնդրին, ուզում եմ ասել, որ այս բնակարանային ծրագրի ավարտմամբ բնական է, որ երկրաշարժի տուժած համայնքները միայն բնակարանային խնդրի լուծմամբ, այն էլ մասնակի այդ խմբի համար, չեն կարող համարվել ամբողջությամբ թոթափած աղետի հետևանքները, թոթափած համայնքներ, դրա համար պետք են այլ լրացուցիչ ծրագրեր, սոցիալական, տնտեսական եւ այլն, որովհետեւ այդ որ չեն թոթափել նաեւ, այդ մասին եմ խոսում, հա, երկրաշարժի տուժած համայնքները, որտեղ դեռևս կան տարերայնորեն տեղադրված այդ տնակները, վթարային շենքեր, հետ երկրաշարժան ժամանակահատվածում կիսակառույց մնացած շենքեր եւ այլն։ Եվ այդ խնդիրներից մի խմբին անդրադառնալու նպատակով, այսինքն փուլային եղանակով, 19 թվականին, այսինքն 18-ի տարեվերջին դեկտեմբերին, որի իրականացումը 19-ին էր, մեկնարկեց ոչ հիմնական շինությունների փաստագրման աշխատանքները, փաստագրվեցին ավելի քան 7000 շինություն, ոչ հիմնական շինություններ, հաստագրվեցին դրանցում ոչ միայն շինություններն ըստ տեսակների, այլ դրանցում բնակվող ընտանիքների խմբերը պարզվեցին ընդհանուր գծերով, այսինքն ովքեր են ապրում, անօթևան են արդյոք այդ մարդիկ, եւ ուսումնասիրությունները մեր ցույց տվեցին, որ այո, այդ մարդկանց շրջանում կան ինչպես անօթևան ընտանիքներ, այնպես էլ այսպես կոչված երկրորդային պատճառներով անօթևանի կարգավիճակում հայտնված մարդիկ, կային նաև ոչ անօթևաններ, կան նաև, որ տնակներ օգտագործում են ոչ բնակության նպատակով, կային նաև դեպքեր, որ նախկինում բնակության համար են օգտագործվել եւ այնուհետեւ այս ներկայումս բնակեցված չեն, այսինքն տարբեր էին։ Այս ուսումնասիրությունների արդյունքում համապատասխան առաջարկությունների փաթեթ 2019-ին ներկայացվել է կառավարություն, վարչապետի աշխատակազմ, դրան հաջորդել են իրավական ավելի աշխատանքներ, մասնավորապես արդարադատության նախարարության կողմից, այսինքն ցանկացած տնակների հետ կապված ծրագիր, որ մեկնարկենք, այնտեղ պետք է լիազորություն լինի կառավարությանը, որպեսզի կարողանա պահանջ ներկայացնել տնակի ազատման կամ տնակում բնակվող ընտանիքի հետ կապված որևէ գործողություն անելու, վերաբնակեցնելու, տնակի ազատելու, տարածքի ազատելու եւ այլն։ Արդարադատության նախարարության կողմից ձեռնարկվեց այդ օրենսդրական փոփոխությունը, որը կառավարությանը վերապահեց այդ լիազորությունը,
Դրա հիման վրա արտադրության նախարարության կողմից նաև մշակվել համապատասխան կառավարության որոշման նախագիծ, այդ տնակների ազատման ընդհանրակարգայինի մասին է սա խոսքը, ուզում եմ շեշտել, իսկ բուն այդտեղ ապրող ընտանիքների նկատմամբ արդեն մոտեցումների մասով, տեսեք, այդ խմբի աշխատանքներին, որը փաստագրեց տնակները, հաջորդեց մեկ այլ աշխատանքային խմբի աշխատանքներ, որը որին առաջադրված էր խնդիր մշակել մեթոդաբանություն հավաքագրված տվյալների, որը մեծ հնարավորություն կտա հայտնաբերել ավելի, ասենք ասեմ, կրիտիկական վիճակում գտնվող ընտանիքին կամ տնակը եւ որոշակի առաջնահերթություններ սահմանել տնակների ազատման գործընթացում, տարբերակելով պետական հողի վրայի գտնվող տնակը, համայնքային հողի վրայի գտնվող տնակը եւ այլն։ Այդ օրենսդրական կարգավորումներից հետո սեպտեմբերի 24-ին վարչապետի մեկ այլ որոշմամբ նոր խնդիրներ են առաջադրվել տնակների, այսինքն այդ ամփոփված տվյալների եւ օրենսդրական նախաձեռնությունների հիման վրա նոր խնդիրներ են առաջադրվել, մասնավորապես մշակել քայլերի ժամանակացույց հստակ իրենց պատասխանատուներով, ժամկետներով, ֆինանսական միջոցներով, անելիքների այսպես կոչված ճանապարհային քարտեզ, որը ներկայումս արդեն իրականացման փուլում է գտնվում, եւ որից հետո արդեն այդ ճանապարհային քարտեզ աշխատանքային խմբի հետ համաձայնեցնելուց կողմից, այսինքն ընդհանուր համաձայնեցված տարբերակ ունենալուց եւ վարչապետի աշխատակազմի հետ համաձայնեցնելուց հետո արդեն կմեկնարկեն բուն այդ ճանապարհային քարտեզի իրականացման աշխատանքները։ Ուզում եմ ասել, որ այդ աշխատանքները ոչ մի օր չեն դադարել, թեև դեռևս քաղաքացու մաշկի վրա տեսանելի արդյունք չի արձանագրվել, բայց դա չի նշանակում, որ չի արվում, որովհետեւ այո, բոլորս գիտենք, որ կան ընդհանրակարգային բաներ, որոնք նախ պիտի ապահովեն, որից հետո միայն ծրագրերը, եւ մենք ելենք խոսել այս մասին, որ այդ մոտեցումները շատ տարբերակված են լինելու, համենայն դեպս աշխատանքային խմբի նախնական առաջարկները այդ մասին են, որ կախված ընտանիքի անօթևանության կարգավիճակում հայտնվելու հիմքերից տարբեր են լինելու մոտեցումները այդ ընտանիքների նկատմամբ, եւ ամենևին չի նշանակում, որ բոլոր տնակների ընտանիքները պետք է հնարավորություն ունեն պետական միջոցների հաշվին բարելավել բնակարանային պայմանները, կախված կարգավիճակից կլինի համապատասխան ձևավորված մոտեցումը եւ ֆինանսավորման աղբյուրը կհստակեցվի, եւ այդտեղ առաջ կգնա նաեւ այդ խնդիրը, այսինքն ըստ առաջնահերթությունների առավել անապահով վիճակը գտնվում է։ Դե լսեք, այդ չափորոշիչները, որի մասին խոսեցի, որ մեթոդաբանությունը տվյալների մշակման երկու բաղադրիչի հիմնական վրա է հիմնված, մեկը տնակի հետ կապված չափորոշիչներ, մյուսը տնակում բնակվող ընտանիքի հետ կապված չափորոշիչներ, այսինքն որը տնակի հետ կապված է, դա կախված է տնակի նյութից, այս պահին գտնվող փաստացի ֆիզիկական վիճակից, տեղադրման գոտուց, որտեղ է տեղադրված համայնքային թե պետական հողերի վրա, որքանով է համապատասխան քաղաքաշինական փաստաթղթերի ընդհանուր կոնտեքստի, եւ մյուսը ընտանիքի մասին է բուն, այսինքն ընտանիքը ինչ պատճառով է հայտնվել անօթևանի կարգավիճակում, սոցիալական ինչպիսի վիճակում է գտնվում, անապահովության առումով նաև ընտանիքում արդյոք կան սոցիալապես հատուկ խմբերին դասված անձեր, այսինքն աշխատանդամություն ունեցող, զոհված կամ չգիտեմ նմանատիպ ընտանիքներ կան, եւ մեկ տնակի այսպես կոչված միավորը կձևավորվի այդ երկու բաղադրիչներից, եւ եթե տարածքային, այսինքն հիմնական սկզբունքը նաև որ տնակների ազատման հետ կապված տարածքային մոտեցման ցուցաբերումը լինի, երբ որ մենք տարածքի ազատման խնդիր կունենանք, բնականաբար այդտեղ տարածքի հետ կապված չափորոշիչները ավելի գերիշխող կլինեն, եւ այսինքն եթե տարածքն ենք ազատելու ամենևին կապ չունի այդ պահին ընտանիքի կարգավիճակը, պետք է ամբողջությամբ ազատվի եւ ուղղակի մոտեցումները կլինեն տարբեր, բայց մենք գիտենք նաեւ որ օրինակ տարբեր բարեգործական ծրագրերի շրջանակներում եւ այլն կարող են մեկ ընտանիքի խնդիրն առավելություն ունենալ լուծելու, այս տվյալները մշակված հնարություն կտան նաեւ ընտրություն կատարել առավել խոցելի ընտանիքի, որպեսզի մի քիչ արդարության նաեւ սկզբունքի տեսանկյունից էլի, այսինքն նայում են երևում այս տնակը ավելի կշռով ոնց որ ծանր է կրիտիկական վիճակում, եւ բարեգործին կամ մյուսին առաջարկելու դեպքում նմանատիպ ընտանիքի խնդրի լուծումը համայնքի կողմից կառաջադրվի այս լուծումը։ Ի դեպ, ես ուզում եմ մի քիչ թեմայից շեղվել եւ ասեցի բարեգործական, եւ միշտ կարևորում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն անձանհատներին, չգիտեմ, պետական աշխատողներին, համայնքային աշխատողներին, բարեգործական, հասարակական ցանկացած կազմակերպության մարդու, ով մշտապես աղետի գոտու հիմնախնդիրները բարձրաձայնել է, դա շատ կարևոր է, որքան էլ
երբեմն դա ցավոտ է պետության, բայց դա շատ կարևոր է մշտապես բարձրաձայնել, հատուկ շնորհակալություն նրանց, ովքեր բացի բարձրաձայնելուց նաև թեկուզ աննշան ներդրում են արել, աննշան փոքր մի բան արել են ոտքի կանգնացնելու հարցում աղետի գոտին, եւ միշտ շեշտում եմ եւ հիմա էլ եմ ուզում անպայման ասել, որ առանձնահատուկ հարգանքի մեծարանքի են արժանի այն մարդիկ, ովքեր շարունակել են ապրել երկրաշարժից հետո իրենց բնակավայրերում, կարողացել են վերապրել այդ արհավիրքը եւ ավելին իրենց մեջ ուժ են գտել ոչ միայն ապրել, այլ արարել, այլ համամարտային արժեքներ ստեղծել։ Մենք գիտենք բազմաթիվ դեպքեր աղետի գոտու բնակավայրերից, սպորտսմեն կլինի, մշակութային գործիչ կլինի, ովքեր ոչ միայն կարողացել են հաղթահարել, այլ Հայաստանի անունը մշտապես բարձր են պահել եւ շատ այդ առումով միայն մեծարանքի են արժանի այդ տիպի մարդիկ։ Կարևոր է սա միշտ շնորհակալություն ասել բոլոր թերությունների ֆոնին, բոլոր չկատարված աշխատանքների ֆոնին, որոնք անշուշտ բոլորս գիտենք, որոնց ուշադրության կենտրոնում են, երբ որ մենք արվածները գնահատելով եւ արժեւորելով ենք առաջ գնում, բնականաբար մեր գործերը ավելի լավ առաջ կգնան եւ հիմնավոր ես այդ կարծիքին եմ։ Շնորհակալություն, եթե կարելի է նաեւ այն կարգին անդրադառնանք, որ պետական ծրագրով նախատեսված ճահարումներն արդեն իրենց բնակարանային պայմանները բարելավում են, ինչ են լինում տնակների հետ։ Ուրեմն տնակները, կոնկրետ ես պատասխանեմ 2008-ից մեկնարկած ծրագրի հետ կապած, որի պատասխանատուն արդեն պետական մարմինն է, պետությունն է, մինչ այդ համայնքների միջոցով է հիմնական իրականացվել։ Պարտադիր պայման է ոչ հիմնական շինության ազատումը, ինչպես նաև վթարային տների քանդումը, քանի որ մենք խոսեցինք վերջին փուլի մասին, որտեղ շատ գյուղական բնակավայրեր են, իսկ գյուղական բնակավայրերում ծրագրի շահառու են նաև այն ընտանիքները, որոնցները ոչ միայն քանդվել են, այլ ենթակա են դարձել քանդման, այսինքն վթարային են դարձել։ Այս երկու պայմանը պարտադիր է, եւ ոչ հիմնական շինության քանդման եւ վթարային տների քանդման։ Պիտի ցավով արձանագրեմ, որ դժկամություններ լինում են քանդելու, մասնավորապես բնակիչները պատճառաբանում են, որ դա կարող է որպես մառան օգտագործվել, չգիտեմ եւ այլն, բայց միանշանակ վթարային վիճակում գտնվող շենքը անվտանգ չէ ցանկացած օգտագործման նպատակով, եւ պետությունը պարտավորություն ձևավորել է այդ հիմքով, որ իրենց անոթևանը կամ գոյություն չունի կամ վթարային վիճակում է, հետեւաբար այդ այսպես կոչված փոխադարձ պայմանը դա է, քանդման պայմանը։ Եվ բնակարանների սեփական աշխատան ժամանակ գիտենք քաղաքային բնակավայրերում գյուղականի միջ այլ ենթացակարգը, սեփական աշխատման ժամանակ միանշանակ առանց քանդման ակտի որևէ բնակարան չպետք է սեփական աշխատի, համայնքները գիտեն դա եւ այս պայն համայնքներն են իրականացնում այդ գործընթացը, եւ պարտադիր քանդման ակտի արկայության դեպքում են բնակարանները սեփականության իրավունքով արդեն հանձնվում քաղաքացին։ Շնորհակալ եմ, շատ ավելացնելու բան ունեք։ Ես էլ եմ շնորհակալ, ուզում էի նաեւ ընդհանուր առմամբ ընդգծել, որ բացի միայն բնակարանային խնդիրներով ասեցի, որ լուծումը ընդհանուր առմամբ երկրաշարժի հետևանքները վերացնելը բնականաբար հնարավոր չէ, եւ ուրախությամբ պետք է ասեմ, որ վերջին տարիներին թափառած սուբվենցիոն ծրագրերը, որոնք տարբեր ենթակառուցվածքների բարելավման եւ այլնի ուղղությամբ են, ինչպես նաեւ զգալի հետաքրքրություններ կամ ներդրումային առումով երկրաշարժի հետևանքները կրող բնակավայրերում, լավատեսություն են հաղորդում, որ այդ թափը պահպանելու դեպքում մենք ավելի շուտ կունենանք այդ բնակավայրերից կթոթափենք այդ աղետի գոտու բեռը, քան որ մենք պատկերացնում ենք, որովհետև դրանք ավելի համապարփակ մոտեցումներ են մեզ հնարավորություն տալիս, որ ցուցաբերեն։ Շնորհակալ եմ շատ, ձեր գործերին հաջողություն ավարտենք։